Պանահակոբյան երկրի ղեկավարը դառնելու ցանկություն ունի, որովհետև երկրի ղեկավարը մեկ անգամ չէ, որ խոսում է լրտեսների մասին վերջին ասուլիսի ժամանակ ելացումը 5 տասնյակի հաստնո գործեր ունենք մենք ինչը մեղավոր ենք որ մեր համար կոորդինատներ բերողը ադրբեջանցի այսինքն երկրի ղեկավարը ապարտության պատասխանատվությունը ինչ որտեղ բարդում է նաև լրտեսների վրա իդեպ լրտեսների շատ լինելու մասին նաև խոսեց արցախի մնացյալ հạtվածի նախագահ արայ քարությունյանը ասում է անգամ աշխատասենյակիցդ դուրս էս գալիս այնտեղ դարcial դրտեսներ կան ինֆորմացիան փոխանցում են։ Ախ ինչու են այդքան շատ խոսում դրտեսների մասին, ինչ խնդիր են դրանով լույսում, եւ իսկապես մենք հիմա նման բարձ խնդիր ունենք այդքան շատ են դրտեսները մեր երկրում։ Լայք, իմ ամբողջ ծառայության հաջողությունը ես գետերից մեկը եղելնա, ես all is for love վերալել եմ ինքնականելից, որ իմ ինքնականելից դարելեն։ Անիշ ֆոտը եթե ես իմ ինտակասկադան իմ վերադասի առաջ պատասխանատուությունը ես վերցել եմ ես բայց իմ ինտակայից ես չեմ դվել վերադասին պատժելու համար իմ ինտակայից էլ պետքա ես եմ պատժել մասերբեք անհաջողության համար 39 տարվա զառայության ընթացքում գետմել եք չեմ դեպք չարի եպես դեմել եմ վերադասին որ իմ ինտակայից պատժի սա սկզբունքային Դրա համար պետք չի մեխերը բարձա ստորադասի վրա ողջ քանը դա կող են տականներն բարձի եւ բաժի եւ դա պետք չի հնչեցրած իսկ երկրի ղեկավարի վերադասը դա ժողովուրդն է եւ ինքը չփոմա ժողովրդի այդ հավորտակցումը ինք հաշվում է դուցուն աներկայացում ժողովրդին որ ես ինչ անեմ որ եթե այդպես լրտես տվեմ այդ լրտեսները կոնդեն կող են տականներն որը քեզ ընտրել է որոքո ռեկավարած կարոցներուն ծառային են։ Են դրա պատասխանատուն դու ես։ Պարզի, PUBG, բոլոր լծակների կոմոդկա։ Եվ դա պետք չէ ինչ է սրած։ Եվastek-ը քանե որ հարց եք warzaratsunum, ինչու այսքան լրտեսներ։ Ես աս եթե դից հարց եմ ու չեմ ու ազգային ամոտանցած։ Վերեն լույսը։ Որ թվականից է սկսելա ցանցը գործել։ Եվ որ թվականից է սկսելա ցանցը ինֆորմացիա տրամադրել Ադրբեջանին այդ իգ տասնյակից ավելերի ձերբակալվածները 2018 թվականից հետո իշխանապփոխությունից հետո նկատում։ Այո, եւ այստեղ հետեւություններ պետք է անենք։ Ինչու՞ դա ստացվեց։ Ինչու՞ հակառակորդին հաջողվեց դա կատարել։ Սա գնհատականի վերլուծ TSA եւ գնհատման արժանի հարց է ես բարձրացնում, որպեսզի հետագայում այսպիսի խնդիրներ չլինեն։ Ես կարամ 1-2 ուղղություններ տամ։ Առաջինը որ ազգային ավտակուցությունը իր գործերը թողել է իզբաղվել ուրիշ գործերով։ Ուհ։ Կոռուպցիա, չգիտեմ, զիզզիբիլ, դա ազգային ավտակուցության հիմնական խնդիրն է։ Այո, հետախուզություն հակա հետախուզություն չի զբաղվում փաստորեն։ Այո, ավելի կարևոր գործը հետախուզություն հակա հետախուզություն, ավելի շուտ հակա հետախուզություն ազգային ավտակուցության հիմնական գործառույթն է։ Երկրորդ ուղղությունը՝ մեր հասարակությունը իշխանությունը եւ ինդեմություն։ Իշխանությունը ասում է՝ նախիններն են ծախել, թալանել են, ساق արբետուր են արել, մենակ բիզնես են արել։ Բանկի հաշվին ինդեմությունը, ասոր իշխանան ասում է՝ ամերի ծախել է, վաճառել է։ Հստակ մեղադրում է դավաճանության մեջ, պետական դավաճանության մեջ։ Ու՞ն պետական դավաճանությունը դա չէ վաճառել են 5 միլիարդ գումարը վերցրել։ Եվ այստեղ հասարակ քաղաքացի մնում է սրաը այդ բային այդ ինֆորմացիան հակարակոդը շատ խորը վերելոցում եւ այդ ինֆորմացիան բացཐողը մեր հասարակության մեջ որ նախկինները փողերը կերելեն դես փաճի հասեն ներկանները վաճառեն elite դես չէր փաճի ասեն եկեք մի փայել դես տամ եւ այդ փայով սկսում գնելը մաց ուզում եմ հասարիքը օգտագործեն քանի որ ժամանակին նաեւ հաջորդ գործունեություն եմ կազմակերպել։ Դրա համար փող չեմ վճարում։ Մեկ անգամ եմ վճարում առաջին ինֆորմացիա ստանալու համար։ Նրանից հետո այդ ինֆորմացիան դեմենտալես առնwidehatտերեն եւ ասում ձրի ավելի խորը ինֆորմացիա べる եթե չմերես սա հայդմորը ծերազգային ավտոդագությունում։ Սա հետագայում օֆ քորցի դրանով զբաղվում։ Իմանան իրենց ինչ է սпасվում։ Իրենց մի առաջին ինչքան ստացան առաջին գումարն։ Դավանցը ծտուանն հատ պարտավորված է լինել յենքի ֆորմացիա տան, եթե չիդ առաջին տված ինֆորմացիան հանդնելու է քո երկրի ազգային անվտանգություն։ Պարոն Հակոբյան, այսինքն դուք համամիտ եք իշխանական այն cbindումների հետ, որ պատերազմի պարտությունը նաև դավաճանություն, Ներսոն, բանակի Ներսոն, դավաճանություն, այսքան լրտեսներ ունենալու հետևանք է իրենք ամեն գնով դա են հանրությանը փորձում մատուցել ասում են մենք ապրտվել ենք որովհետեւ մեզ ներսից դավաճանել են եթե վերցնենք որ պատերազմը համեմատենք երկրորդ համաշխարհային կամ այսօր ռուս ու գունակականը դեք ռուսաստան արևմուտքի պատերազմի հետ համեմատենք մի ռուսաստանը այսօր հաղթողի դերում է չէ հա բայց այսօր ռուսաստանը ռուսաստանի ազգային ավանդակությունը մարտի մարտքից է ձերբակալում որոնք աշխատում են օկուպ ալեմության երկրներին դա պարտուսան չբերես, չէ։ Այո։ Բոլոր ժամանակները հետախուզությունը այդպեսի գործառույթ ունի եւ աշխատելով եւ դա քեսչիպտի beri պարտուսան։ Դու պիտի իջե կենդես դրա դիմակայելու։ Որ այդքան ըը լագետներն հադվել մեր երկրի մեջ, խնդիրը մեր մեջ է, մեր ազգային ավտանգության մեջ է аль ծառայության կազմակերպման մեջ։ Ինչու ազգային ամտանգության ծառայությունը այս դեպքում հրահանգ չի տանում զբաղվել agentներով եւ հրահանգեստանում զբաղվել ինչ որ կոռուպցիոներներով։ Գուցե հատուկ ծրագիր էր դա, պարոն Հակոբյան։ Մարտիկ զբաղվել են ուրիշ գործով։ Ասածի ինչ նստա պաստաուլ պայմանները ստեղծել որ հայտնվել են այդ մարտիկ։ եւ ասացի որ հնարավոր լավ որտով դրանով գումար չեք վաստակել։